Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլին Ռուստավի երկուս հեռուստաընկերության հարցազրույցում 5 տարվա եւ ավելի վաղեմությամբ բացահայտումներ է արել, խոսելով դեռ պատերազմից առաջ ռուս-վրացական հարաբերությունների աճող լարվածության, պատերազմի եւ այն կանխելու իր գործադրած ջանքերի մասին։ Նա ասել է, որ իր ջանքերը արդյունք չեն տվել, քանի որ Ռուսաստանի ղեկավարները պատրաստվում էին պատերազմի, նպատակ ունենալով ոչնչացնել Վրաստանը։ Да, давила паракота. Мы вот говорим, хуже, чем сейчас, быть не может. Мы вот говорим, каждый день провокация, стрельба, оружие заводят, неопределенность. Хуже не может быть. Да, друзья, ухе, да? Պատերազմը հնարավոր էր կանխել միայն մի պայմանով, եթե Վրաստանը դառնար չկայացած պետություն եւ համաձայններ Ռուսաստանի պահանջներին, որ սկսվել էին դեռևս 2003-ի վերջերից։ Նա հայտնել է, որ պատերազմը կանխելու համար 2008-ի սկզբին նշանակալի զիջումների առաջարկ է արել Մոսկվային, պատրաստ էր զոհաբերել Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի հետ Վրաստանի ինտեգրվելու ձգտումները, դանդաղեցնել ԱՄՆ-ի հետ հարաբերությունների զարգացումը, փոխարենը պահպանել Վրաստանի տարածքային ամբողջականությունը, կարգավորելով Աբխազիա եւ Հարավային Օսիայի հակամարտությունները։ Սահակաշվիլին բացահայտումներ է արել Ղազախստանի մայրաքաղաք Աստանայում 2008-ի սկզբին անցկացված գագաթաժողովի ժամանակ Վլադիմիր Պուտինի եւ Դմիտրի Մեդվեդևի հետ կայացած առանձին-առանձին հանդիպումներից, երբ նա ներկայացրել է զիջումների գնալու իր պատրաստակամությունը։ Պուտինը նույնիսկ մի պահ էլ չմտածեց, նա ժպտալով ասաց. «Մենք չենք փոխանակում ձեր տարածքները ձեր աշխարհակաղակական կողմնորոշումների հետ»։ Մեջբերելով Պուտինի խոսքերը, Սահակաշվիլին Ռուստավի երկուսի հարցազրույցում հավելել է. Դա նշանակում էր, որ այսպես թե այնպես մենք կմասնատենք ձեր երկիրը, եւ սա դեռ պատերազմից առաջ էր։ Նա նաեւ հայտնել է, որ մինչև պատերազմը 2008-ի ամռանը առաջարկել էր զիջումների գնալ Աբխազիայի հարցում, ըստ իր առաջարկած պլանի, Գալի եւ Օչամչիրայի հարավային շրջանները կանցնեին Թբիլիսիի վերահսկողությանը, իսկ Օչամչիրայի հյուսիսային շրջանները ներառյալ Սուխումին, Ռուսաստանի դեֆակտո վերահսկողությանը։ Հարցազրույցում Սահակաշվիլին հայտնել է, որ պատերազմը կանխելու համար ինքը պատրաստ էր բոլոր հնարավոր զիջումներին։ Նա հիշել է, որ ԱՄՆ-ի այն ժամանակվա պետքարտուղար Կոնդոլիզա Ռայսը չէր հավատում, որ ռուսները պատերազմ կսկսեն։ Իսկ Գերմանիայի արտգործնախարար Գիդո Վեստերվելը, ով 2008-ի ամռանը այցելել էր Վրաստան, արևմտյան առաջին պաշտոնյան էր, ով միանշանակ ասել է, որ պատերազմ կլինի, եւ դա տեղի ունեցավ Ռուստավի երկուսի հարցազրույցում, ասել է Սահակաշվիլին, գտնելով, որ իր դատավորը կլինի պատմությունը։